Հաղորդման գլխավոր հովանավոր Սիլ Մազա։ Մազա, բնական միրգ, իրական համ։ Սիլ, նոր իրականություն, նոր տեսք, նոր որակ։ Միմիայն սեփական կովերի կաթից պատրաստված, էկոլոգիապես մաքուր ու միշտ թարմ, անարատ ու սննդարար։ Արձնի կաթ, մեր գործն արդար է։ Կոնտինենտալ ռեստորանային համալիրի տոնական հանդիսությունների կազմակերպման համար նախատեսված համեղ ճաշացանկով շքեղ սրահները սպասում են ձեզ։ Իսկ եթե ցանկանում եք հաճելի ժամանակ անցկացնել ձեր ընկերների եւ հարազատների հետ միասին, ապա Կոնտինենտալ համալիրի անհատական լողավազաններով, շոգեբաղնիքով, ճոխ եւ մատչելի առանձնատները կդարձնեն ձեր օրը անմոռանալի։ Կոնտինենտալ համալիր։ Հեռախոս 091 50 53 52։ Եթե անվադողեր, մարդկոցներ, ապա Ավտոմաքս։ Եթե Ավտոմաքս, ապա մեծածախ վաճառքի լավագույն պայմաններ։ Եվրոպական, ռուսական, չինական, ճապոնական անվադողեր, օրիգինալ մարդկոցներ։ Եվ ուրեմն, եթե Ավտոմաքս, ապա ընտրության լայն հնարավորություն։ Նույնիսկ ամենադիմացկուն շարժիչն ունի պաշտպանության կարիք։ Բարդալ, սպորտային մեքենաների, գերհզոր շարժիչների, ծանր տեխնիկայի, պրեմիում դասի 20 նյութերի արտադրության ոլորտում առաջատար։ Բարդալ, պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում, Ավտոսան ընկերություն։ Դուք ձեռք եք բերել արտաճանապարհային ավտոմեքենա, բայց այն չի արդարացնում ձեր սպասումները ասֆալտից դուրս, միշտ ապեք հրաժարվել նրանից։ Միասին այցելեք ավտոապակիների աշխարհ ռեհաբիլիտացիոն կենտրոն, բանիմաց մասնագետների եւ թյունինգային ավտոմասերի մեծ տեսականու շնորհիվ ձեր մեքենան կդառնա սարերի ու ջրերի մեծ նվաճող։ Հնարավորություն տվեք ձեր մեքենային ծառայել իր նպատակին։ Ավտոապակիների աշխարհ։ Յուրախություն բոլոր սպորտի սիրահարներին, Քեշուա Արմենիան ներկայացնում է իր Քեշուա եւ Սոլոնյակ բրենդային հանդերձանքի նոր տեսականիով։ Հասցե Խորենացի 112։ Ինձ թվում է սա գայշնիկել են ռաստվելու անտարային։ Դրակոնին տեսախ պրեսիոն կայմանը մի խանգարի։ 4 անգամ 4 Armenian Expedition Off-road ակումբ։ Կարծես թե բոլորս հասցրել ենք սիրել այս արշավախմբին։ Ցույց տվեք մեկ ուրիշ ակումբ, որն այսքան ակտիվ գործունեություն է ծավալում եւ այն անմիջապես կսիրվի։ Ամսվա վերջին հանգստյան օրերը արշավախմբի անդամների համար յուրահատուկ խորհուրդ է ձեռք բերում։ Բոլորը ձգտում են այդ օրերին ոչինչ չպլանավորել։ Հասնել Գոշավանք ու կանգ չառնել հայ միջնադարյան ճարտարապետության այս գլուխ գործոցի մոտ արշավականներն ուղղակի չեն կարող։ Երթուղու մի հատված շարասյունն ընթանում է ասֆալտով։ Դա հնարավորություն է տալիս այլ տեսանկյունից զմայլվել հայոց լեռնաշխարհի գեղեցկությամբ։ Բայց արկածները սպասում են եւ պետք է շարունակել ճանապարհը։ Քաներ ասմար։ Չէ։ Արդյոք մենք քաներ չունենք գործնել։ Մերսի։ Արա դեր գործես տալի։ Բարդալ, մենակ բարդալ, մխոջան գիտես։ Forever։ Ցեխապատ ճանապարհը շատ ավտոմեքենաների համար չափազանց բարդ է։ Այդ պատճառով ամենագնացների մի խումբ ընտրում է ավելի հեշտ ճանապարհ։ Այս ճանապարհն անցնում է բարեպատ համայնքի միջով ու տանում դեպի Կալավան բնակատեղի։ Երթուղին քիչ թե շատ հարմար է ավտոմեքենաների համար։ Այստեղ ցեխն ու թաքնված ծուղակները շատ չեն։ Սակայն այստեղ այլ խնդիրներ կարող են առաջանալ։ Մասնավորապես ամենագնացներից մեկի հովացման համակարգը կորցրել է գրեթե ամբողջ անտիֆրիզը։
Դու եղել ես թե։ Հոպ, կինո ենք բռնե։ Ծանրաբեռնվածությունն այնքան մեծ է, որ Անդրեյ Վերմիշյանի ամենագնացը սկսում է մխալ։ Արսեն Պետրոսյանը շատ կարճ ժամանակահատվածում կարողացել է բավական մեծ հմտություններ ձեռք բերել։ Լոչիկ այսօր չէ, ոնց որ Հաշվի առնելով այն, որ Land Cruiser-ը չունի դիֆերենցիալի բլոկավորում, այս իրավիճակը չափազանց վտանգավոր է, բայց Չորս անգամ 4 Armenian Expedition ակումբը իր վրա է վերցրել մի մեծ առաքելություն՝ հեռուստադիտողին ներկայացնել հայկական լեռնաշխարհի թաքնված գանձերը, գեղատեսիլ բնությունը եւ ճարտարապետական եզակի նմուշները։ Դադարգա, իզուր մի փորձի 10 սանտիմա քեզ պետք, քաշեն դու հենես։ Ինո էի կուզում ես ա։ Ես ես կամեր թե։ Այդպես բաներ անում բարդալ է, էլի ապել իրանց յուղը լցինք, հանեց ծպնեցնենք։ Քանի դեռ արշավականները կանգառ են կատարել, շնորհակալություն հայտնենք ավտոդրայվի գործընկերներին։ Գլխավոր հովանավոր Սիլ Մազա ընկերություն, Մազա հյութերով, Արզնիկատ ընկերություն, ավտոապակիների աշխարհ, Ավտոմաքս ընկերություն, Քեշուա Արմենիա, Ավտոսան ընկերություն, Կաֆաս սուրճեր։ Գիշերը վրա է հասնում, բայց արշավականները դեռ չեն հասել գիշերակացի վայր։ Հակառակի նման ամենագնացներից մեկը կորցնում է առջևի բամպերը։ Էսի կարանք դնենք դավոյախտի։ Գիշերվա մթությունը բարդացնում է ամենագնացների առանց այդ էլ բարդ գործը։ Չերը կպատկերացնեն, որ ճանապարհի զգալի հատված ուղղակի ճահիճ է։ Արշավականները շատ զգույշ պետք է լինեն։ Բացի ճանապարհի բարդություններից, գիշերային անտառում մոլորվելու հնարավորությունը չափազանց մեծ է։ Թեև հզոր լուսարձակները կարողանում են ճեղքել խավարը։
Սերդեշնի պրիվետ Միխայելու։ Մաղջան, լավ ես ցավը տանը։ Հարգելի Վիտյա, տանը ժամանակ չունեիր գլուխ լվայի արարողություն կազմակերպել։ Լավ։ Բարև ձեզ։ Դավիթ Պողոսյանի ամենագնացը, որը ներկայացնում է Բարդալ ապրանքանիշը, այսօր մեկ անգամ չէ, որ տպավորել է իր անցումներով։ Բանն այն է, որ նախորդ արշավների համեմատ այս անգամ Նիսանը ստացել է դիֆերենցիալի բլոկավորում։ Սա էապես հեշտացնում է ցանկացած ամենագնացի առաջընթացը։ Շնորհավորենք Դավիթին այս ձեռքբերման առիթով։ Դու ունես քայնի Բարդալն երևա։ Այո, ճիշտ է։ Արգելքները հեշտությամբ հաղթարելու համար ամենագնացին Բարդալի այս փոքրիկ սիմվոլն էր պակասում։ Դավայ։ Դիտեք թե ֆստալով է տալու ես, հա, լիպյոտքի պուտը ջեբդ պայ։ Ով սիրո, սիրո։ Դայտե։ Բարև աբես։ Ապե արի որ լիբյոտքի պարանը հանես։ Ավելի դավար։ Ես ոնց կարող։ Համը հոп։ Ո՞խի։ Ադա ես նեի գնա։ Արի։ Դաստու։ Արա դորմային է։ Դրա։ Է չամփեն։ Այն օրը սաղ չամփեն է որ գորգրացի վրեն գազ տվեց անցավ իմը չի տալի։ Այդ բան չանես։ Բայց դու սխալ մտար աշկից, Բարդալը ջոգիր ոնց չլմփ մտա մեջը, չլմփ։ Տղերք, դուք իսկապես համոզված եք, որ 3-4 հոգով կարող եք ամենագնացը դուրս քաշել ցեղից։ Արի, հատե կտացու։ Давай։ Ապե գազ դու։ Հելելես։ Ճիշտ ասում։ Էս ախոտ հելա։ Նավը։ Բնատ։ Անդո։ Իդիս ես։ Վերածակում է, դրս զայատը չի տալի։ Ջուրը որ մտա հելա, ծեր խալացի մեջը։ Բորա, մեջը մի հատ։ Տեսար որ ստիլը դինամոյի համար էլ է։
Անդրեյ Վերմիշյանը փորձում է այլ ճանապարհով հաղթահարել ցեխակույտը։ Սա այն դեպքն է, երբ կարող ես ասել, որ փորձը փորձանք է։ Ընկերների օգնությունը տեղին է ու ժամանակին։ Ուր է թողեի շուտ, այր ասման է։ Հետևը բլոկ կարան է։ Չէ, դրա համար Հետո, ամենավերջը մի կարող փախցնի ձախ, կարող ես գնա։ Գազ դու։ Ինչպես ասում են, այստեղ իսկական կինո է սկսվել, բայց ջիփերը ձեռքի տակ լուծման բազմաթիվ տարբերակներ ունի։ Դավիթ Մարտիրոսյանը նույնիսկ չգտնվելով առջևում կարող է քարշակել ամենագնացին իր ճոպանակով։ Ինչպես? Ճախարակով։ Աչ, լրիվ աչ։ Լավա, կայնի։ Անդրեյը կարծես փրկարար հրեշտակ լինի։ Նրա անցումը հնարավորություն է տալիս մյուսներին հաղթահարել արգելքը։ Ի վերջո ամենագնացները հասնում են ճամբարի վայր։ Պետք է վրանները խփել ու պատրաստվել գիշերակացին։ Վերջապես արշավականները հասնում են ճամբար։ Այստեղ կարելի է հանգստանալ ու պատրաստվել հաջորդ օրվա արկածներին։ Բայց ճամբարում դեռ աշխուժություն է տիրում՝ խարույկ, երգ, երաժշտություն։ Վայլուս, առավոտով մի հատ կոֆե, ուշքի գանք։ Բացվում է առավոտը։ Կաֆասուրճն իր հետ բերում է թարմություն։ Ինչ եք նախընտրում՝ լուծվող, թե սովորական, սև։ Ինչպես ասում է Դավիթ Մարտիրոսյանը, կայֆա, հնարավոր չէ ճամբարը պատկերացնել առանց վրանների, հատկապես այն վրանների, որոնք առաջարկում է Քեշուա Արմենիան։ Սնդավոյի պարբիս։ Ժամանակն է հավաքել վրանները և ամենագնացները պատրաստել ճանապարհին։ Արշավախումբը հասնում է մի վայր, որը ժողովրդի մեջ հայտնի է Կալավանի լիճ անունով։ Եվս մեկ բացահայտում 4x4 Armenian Expedition ակումբի կողմից։ Այստեղ Արգիշնիկ Սահինյանը որոշում է տանջել իր ջումանջիին։ Շատ խոր է։ Ես 60 կիլո եմ, դու 150 ես։ Ճանապարհը շարունակվում է։
Ամենագնացներին կրկին սպասվում է բարդ երթուղի մինչև Սևանա լճի ափը։ Այստեղ նույնիսկ դրակոնի համար է բան։ Դավիթը կարողանում է դուրս գալ ցեխից միայն իր հզոր ճոպանակի շնորհիվ։ Դե ինչ, կարելի է շարունակել ճանապարհը։ Գետակի զուլար ջրերի մեջ կարելի է մեքենաները փոքր-ինչ մաքրել ցեխից։ Ահա եւ գեղեցիկ Կապուտաչյա Սևանա լիճը։ Այստեղ կրկին կարելի է ճամբար կազմակերպել։ Հենց սա է այսօրվա արշավի վերջնակետը։ Լճի անխռով հայելին ստիպում է զմայլվել բնապատկերների հարստությամբ։ Այսօր այսքանը։ Այսօրվա արշավը եւս մեկ քայլ էր հայաստանյան բնությունը բացահայտելու ճանապարհին, որին մասնակից են մոտ 30 ամենագնաց։ Եվս մեկ անգամ շնորհակալություն ենք հայտնում 4x4 Armenian Expedition արշավախմբին։ Այս արշավախումբն է, որ կարողանում է իրականացնել իր առջև դրված նպատակը՝ կազմակերպել ամենամսյա արշավ։ Շնորհակալություն նաև ավտոդրայվի գործընկերներին, գլխավոր հովանավոր Սիլ Մազա ընկերություն, Մազա հյութերով, Արզնիկատ ընկերություն, Ավտոսան ընկերություն, Ավտոապակիների աշխարհ, Քեշուա Արմենիա, Ավտոմաքս ընկերություն, Կաֆաս սուրճեր։ Հրաժեշտ ենք տալիս ձեզ։ Հիշեցնեմ միայն, որ բաց թողած հաղորդումները կարող եք դիտել մեր պաշտոնական կայքում 3w.autodrive.am հասցեով։ Միացեք մեզ Facebook-ում եւ YouTube-ում, փնտրելով Autodrive Edge-ը։ Հետևեք նաև մեր Instagram-յան Autodrive Armenia Edge-ին։ Կհանդիպենք։ Հաղորդման գլխավոր հովանավոր Սիլ Մազա։ Մազա, բնական միրգ, իրական համ։ Սիլ, նոր իրականություն, նոր տեսք, նոր որակ։ Յուրախություն բոլոր սպորտի սիրահարներին, Քեշուա Արմենիան ներկայացնում է իր Քեշուա եւ Սոլոնյակ բրենդային հանդերձանքի նոր տեսականիով։ Հասցե Խորենացի 112։ Միմիայն սեփական կովերի կաթից պատրաստված, էկոլոգիապես մաքուր ու միշտ թարմ, անարատ ու սննդարար։ Արզնիկատ, մեր գործն արդար է։ Կոնտինենտալ ռեստորանային համալիրի տոնական հանդիսությունների կազմակերպման համար նախատեսված համեղ ճաշացանկով շքեղ սրահները սպասում են ձեզ։ Իսկ եթե ցանկանում եք հաճելի ժամանակ անցկացնել ձեր ընկերների եւ հարազատների հետ միասին, ապա Կոնտինենտալ համալիրի անհատական լողավազաններով, շոքեբաղնիքով, ճոխ եւ մատչելի առանձնատները կդարձնեն ձեր օրը անմոռանալի։ Կոնտինենտալ համալիր։ Հեռախոս 091 50 53 52։ Նույնիսկ ամենադիմացկուն շարժիչն ունի պաշտպանության կարիք։ Բարդալ, սպորտային մեքենաների, գերհզոր շարժիչների, ծանր տեխնիկայի, պրեմիում դասի 27-երի արտադրության ոլորտում առաջատար։ Բարդալ, պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում, Ավտոսան ընկերություն։
Դուք ձեռք եք բերել արտաճանապարհային ավտոմեքենա, բայց այն չի արդարացնում ձեր սպասումները ասֆալտից դուրս, միշտ ապեք հրաժարվել նրանից։ Միասին այցելեք ավտոապակիների աշխարհ ռեհաբիլիտացիոն կենտրոն, բանիմաց մասնագետների եւ թյունինգային ավտոմասերի մեծ տեսականու շնորհիվ ձեր մեքենան կդառնա սարերի ու ջրերի մեծ նվաճող։ Հնարավորություն տվեք ձեր մեքենային ծառայել իր նպատակին։ Ավտոապակիների աշխարհ։ Եթե անվադողեր, մարտկոցներ, ապա Ավտոմաքս։ Եթե Ավտոմաքս, ապա մեծածախ վաճառքի լավագույն պայմաններ։ Եվրոպական, ռուսական, չինական, ճապոնական անվադողեր, օրիգինալ մարտկոցներ։ Եվ ուրեմն, եթե Ավտոմաքս, ապա ընտրության լայն հնարավորություն։